Բժշկական սարքեր և սարքավորումներ, վարձավիրության համար նախատեսված աթոռներ, 250 գրամ և ավելի ծխախոտային արտադրանք։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի որոշմամբ այսպիսի ապրանքները համարվում են ոչ անձնական օգտագործման։ Ընդ որում, այս խմբում սահմանափակ ապրանքներ են ներառված։ Փոստային կամ սուրհանդակային ճանապարհով նման օրինակ ապրանք ստանալու դեպքում ֆիզիկական անձը պետք է լրացնի ապրանքների հայտարարագիր, ՊԵԿ-ն ընդառաջելով քաղաքացիներին, խնայելով նրանց ժամանակը պատրաստակամությունը հայտնել լրացնել այդ հայտարարագրերը, ընդ որում քաղաքացու ֆիզանձի առանց մաքսային մարմին ներկայանալու։ Հիմա հնարավորություն ունի արդեն երրորդ տարբերակով դիմել մաքսային մարմին էլեկտրոնային եղանակով, ստանալ առցանց ազգային առևտրի 1 պատուհան համակարգ մուտք գործելու հնարավորություն, նորից առցանց ներկայացնելով դիմում պետական եկամուտների կոմիտե մաքսային ծառայություն, որի արդյունքում արդեն մաքսային մարմնի կողմից լրացվում է ապրանքների հայտարագիրը, ընդ որում անվճար։ Ֆիզիկական անձը մաքսային վճարումներ է կատարում, վճարման կտրոնները ներկայացնում մաքսային մարմիններին, դրանից հետո միայն ՊԵԿ-ը իրականացնում է ապրանքների բաց թողումը։ Ֆիզիկական անձը հնարավորություն ունի առցանց վճարելու մաքսային վճարները, վճարման կտրոնները ներկայացնում է մաքսային մարմին, դրանից հետո մենք իրականացնում ենք բաց թողումը ապրանքների ու տրամադրում ենք ապրանքները փոխադրող ընկերությանը, որպեսզի վերջինս հասցնի ֆիզիկական անձի հասցեով։ Այսինքն, նա ֆիզիկական անձը նույնիսկ ապրանքները ստանալու համար կարող է չգալ հասնել մաքսատուն։ Եթե ֆիզիկական անձը պատվիրել է անձնական օգտագործման համար նախատեսված ապրանք, օրինակ բջջային հեռախոս, նա պետք է հայտարարագրի արժեքը, և եթե ապրանքը 200 եվրոից բարձր է, պետք է վճարել մաքսատուրք և հարկեր գերազանցող մասի համար 15% միասնական դրույքաչափով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։